Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում աշխատանք սկսում է Ձինա հետ նախագիծը։ Եվ Ակոպովնան միջև ծրագրի բունթը մայնանցնել ուզում է շնորհակալություն հայտնել Անդավաճան հեռուստադիտողներին, ովքեր որ գրում, ջնջում, մեկնաբանում, պահանջում են Ձինայից հետաքրքիր թողարկումներ, ասեմ, որ ես փորձում եմ նաև ձեր պահանջները իրականացնել։ Բայց դրա հետ մեկտեղ էլ հիշեք, որ ընդամենը մի քանի օրից Ակոպովնայի մոտ սկսում են նախատոնական թեմաները։ Դրա մասին րոպեներ անց այս բան ըստ ֆորմատի շնորհավորում օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով առողջ լավ մարդկանց շրջապատում աստծորնությամբ եւ բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ եւ ասեմ, որ տեսահոլովակի հետ ինչ կապ ունի այսօրվա իմ հյուրը կիմանաք րոպեներ անց։ Քավորջան, դե բաժակը վեր
Դե ինչ 21 TV եթեր մի աշխատանքը սկսել ընթացքի մեջ պահպանում է Ձինա հետ։ Նախագիծը րոպե չկորցնելով ասեմ, որ մեծագույն սիրով ես հյուրընկալ եմ տաղանդավոր ընկերուհուն եւ երգան եւ դասախոս Գանե Աղայանին։ Գաջան ողջույն։ Բարև ձեզ Ձինա ջան։ Ինչպե՞ս եք։ Հիանալի, եթե արդեն այստեղ ենք ձեզ մոտ։ Շատ լավ է։ Դուք ինձ մոտ Երևանից եք եկել թե։ Ես այստեղ եմ բնակվում, իհարկե բոլորից գիտեն, ասոցացնում եմ Վանաձորի հետ, սիրելի քաղաքի հետ, այո, այստեղ նաև օպերատորները հուշեցին դրա մասին, որտեղ հանձինս գիտեն, որ այո, ինձ հետ կապված եմ սիրելի քաղաքը, բայց ես այստեղ եմ բնակվում երկար տարիներ եւ այստեղ է իմ ընտանիքը։ Բայց ինչ ուզում ա լինի, միևնույն է Վանաձորի հետ թեման կապ կա, այո, Վանաձորը ինձ հետ քայլող, այսպես ասած, մի փոքրիկ անկյուն է։ Շատ լավ։ Ես մի թեմա բարձրացանեմ, որից հետո անցնենք ձեր ստեղծագործություններին։ Կար մի ժամանակահատված դեռ տարիներ առաջ, որ ինչ որ շատ բաներ իրանց տեղում էին, կար հեղինական իրավունքներ ասված երևույթը։ Եվ ինձ նման նաև մարդիկ, որը շատ վախենում էին աճ ու ձախ գողությունից, հազար անգամ ներողություն, ես միշտ սիրում էի ինչ ստեղծագործում էի կամ ինչ նախագիծ, որ նախապատրաստում էի, միջև եթեր արձակել եք Աջան, անմիջապես հեղինական իրավունքները պահպանում են, որովհետև copy-paste աստված այսօր շատ հաճելի ձևով կարողանում են իրականացնել։ Դա հələ ես։ Բայց հիմա կան նաև շատ մարդիկ, ովքեր որ գալիս են, երգում են, պարում են, չգիտեմ, երաժշտությունը ներկայացնում են, ամեն ինչ անում են, բայց ի վերջո մոռանում են տալ ստեղծագործողի անունը։ Այո, ամենախոցելի տեղը։ Ու շատ դեպքերում օրինակ ինձ մեկ հետաքրքրում է, ստիպված այդ YouTube-ը բացում եմ, տակը որ կարդամ թե ով է գրել երգը։ Կար մի պահ, ես հիշում եմ օրը ցերեկով Ձինա այդ նախագծի ընթացքում շատ երգաններ եկան, ասեցին թե քանի երգչի ինչքան էլի անց ընկեր լինելով դատի էին տվել։ Կապ չունի, որ մենք այդ երգերը կոպիտ ասած վաճառել ենք, հա, բայց մարդիկ իրավունք էլ ունեն, չէ։ Հետո իմացանք, որ կլիպմեյքերները ինչ որ ասում են, դա ավելորդ տեքստ է տեսահոլովակի մեջ։ Ինձ համար օրինակ, եթե կներեք այդպես եմ ասում, վիրավորական է։ Չէ՞ որ ես եմ ստեղծել, որ դու երգես եւ փող աշխատես, ինչքան էլ որ դա վաճառել եմ։ Հիմա կարողանում ենք կներեք ոչ եթերային բառես ասվածի համար կոնտրոլ անել եւ այդ երևույթը ունենալ, թե ձեզ մոտ արդեն հոգնել եք այդ թեմայից։ Նախ նշեմ ամենակարևոր թեմաներից մեկը բարձրացրեցիք Ձինա ջան, ես նշեմ, որ ես չունեմ որևէ աջակից ձեռք, այսինքն սոցհարթակում ամբողջ գործերը ես ինքս եմ կատարում, պրոդյուսերական կլինի, լավ գիտեք ինձնից, դուք ինքներդ վարում եք բլոգ, այդ նյութերը տեղադրելը, մոնտաժելը, ամբողջը ես ինքս եմ վստահում։ Միանշանակ ես ոչ թե չեմ վստահում, այլ այսպես հակված եմ ինքս անել ամեն բան եւ պետք է ասեմ եւ այստեղից պետք է ասեմ, եթե կգտնվի մեկը, որ հիմա հնչում են իմ երգերը, խոշոր կտավի ստեղծագործություններ, որ կասեմ վաճառված է, ես կհերքեմ, որովհետեւ այն բոլոր երգերը հատկապես որ սիրված է ժողովրդի հարության կողմից, դրանք արտիստներին, մեր սիրելի երգիջեկչուհիներին նվիրված են, կան անուններ, որ կհնչեն, ովքեր ինչ ճանաչում են գիտեն, երգերը վաճառված չեն, բայց անգամ եթե լինում են տարբերակներ, որ ենթակա են վաճառքի կամ պիտի լինի, ես միջև վերջ կգնամ եւ գնալու եմ եւ գնում եմ, անկախ ամեն ինչից, եթե դու նվիրում ես, եթե դու անգամ վաճառում ես, դա քո ընտանիքի մի մասնիկն է, որ դու տալիս ես եւ պետք է հետեւողական լինես։ Երկրորդական է, թե տվյալ երգիչը ինչպես կմատուցի այդ նյութը, կգնահատի քեզ որպես երգահան ստեղծագործող եւ մնացյալը։ Ես պետք է նշեմ իմ բոլոր այն երգիջեկչուհիները, ում ես համագործակցում եմ, սկսած Հանրային ռադիոից, որին շատ շնորհակալ եմ եւ ողջունում եմ պարոն Երզնկյանին, Հանրային ռադիոյում Արևիկի մանկապատանեկան ղեկավար մայստրո Վահե Հայրապետյանին եւ ամբողջ ազնագազմին միշտ նշում են, անգամ պարոն Երզնկյանը, երբ որ մի թեթևակի փոփոխություն պետք է աներ սիրելի Զարուհի Բաբայանի հետ կապված Երևան երգն է ստեղծագործել, ամեն մի չնչին տեղափոխության հետ կապված ինձ զանգում էր եւ ասում էր փոխենք, ես ինձ պատիվ զգում, որտեւ նման լեգենդի հետ աշխատելը արդեն պատիվ է եւ ես ասում եի ինչ եք ասում։ Դե ավակ սերունդ է, մարդը գիտի ոնց պետք է անել։ Այո, նա ասում էր ոչ հեղինակը դուք եք եւ երբ որ ես գնացի փորձերին, ես հուզված էի, հիմա էլ ասում եմ եւ շակաղվում եմ, այսպես ասած, երբ որ մտա փորձասենյակ, այդ ամբողջ հրաշալի նվագախումբը նստած, բոլորի դիմաց դրված էր նոտաները եւ վրան գրված էր հեղինակ Աղայան Գայանե, դուք չեք պատկերացնի դա ինձ համար ինչ ոգևորիչ էր, երբ որ քայլող լեգենդ, այսպես մեր մայստրոն ում երկերի ներքո է մեծացել ստեղծագործությունների եւ մի հարթության վրա նստած ենք եւ ես այնքան եւ արագ հեռախոսով ես այդ պահը ֆիքսեցի, որ սա ինձ համար մեծ պատիվ էր, եթե նմանագույն, այսպես ասած, շքեղագույն օրկեստրի կատարմամբ քո անուն ազգանունը գրվում է, արդեն կարծում եմ դրանից հետո պարտավոր են եւ ինձ չէ, բոլոր երգահաններին է վերաբերվում, պետք է հետեւողական լինել եւ չի եղել նման առիթ
Իմ բոլոր երգիջեկչուների շնորհակալություն եմ հայտնում, կնշեմ անուններ՝ Զարուհի Բաբայան, Այդա Սարգսյան, Սոմա Շագելյան, բոլոր երգերում, տեսահոլովակներում, հարթակներում Իրանք եթերում էլ են միշտ հնչեցնում, Լիլիթ Համբարյան, իմ վանաձոր ստեղծագործությունը, Արամու եւ Լիլիթ Համբարյանը, ողջույններս բոլորին եւ այդպես կշարունակվի։ Եվ այո, ես անգամ երբ որ նկատեմ չնչին թերություն ես կբարձրաձայնեմ, որովհետև լիրավ այդ իրավունքը ունեմ տանտիրոջ պես։ Միտեղ էլ սխալ է, երբ որ ես էլ եմ կրկնում այն երգիչները, երգահաները, որոնք իրենց երգերը վաճառում են, խոսքը սուղում եմ իրենց։ Դեր եղեք, այո, եւ պահանջեք ոչ թե ենթարկվեք, եթե վաճառում են, գիտեք հիմա 14-րդ չենք տարբերում։ Երգիչները ասում են մենք գրում ենք երգեր։ Հա, բայց մի տեղ էլ տեսնում ես, արդեն գնում է այս սև PR-ը, գիտեք, երգը ես եմ գրել եւ գնում է այս անհանդուրժողականությունը, դրա համար պետք է հիմա ինձ որ ասեն մի մասնագիտությամբ այս տարիքում զբաղվել, ես կհրաժարվեմ, որովհետեւ իմ մասնագիտությունը արվեստն է, երաժշտությունն է, երգ գրել է, այնչու չէ, ես ունեմ ձայն, որի համար շնորհակալ եմ, բոլորն ասում են ինչու՞ չէ երգում, միգուցե տարիներ հետո երգեմ, բայց այնուամենայնիվ ես դա չեմ հանդգնի այս տարիքում անել, էլի ուշ չէ, բայց ես ունեմ կոնկրետ այսպես քառակուսի գծված օրենքներ։ Եթե ես գրում եմ երգ, այսպես ասած, ես արտադրողի, ստեղծողի դերում եմ։ Ես ինձ թույլ չեմ տա անցնել որևէ մեկի զոնան եւ այնտեղ հստակ քայլերով ինձ ներկայացնեմ։ Ողջունում եմ բոլոր այն երգիջեկչուհիներին, որոնք վերջերս կարծես թե ինչ որ ոչ թե ասեմ մոդայիկ, բոլոր երգիջեկչուհիները սկսել են երգեր գրել։ Հա, մուսա եկել բոլորի մոտ։ Այո, Մուսանը երևի եկել, այո, հայ ազգը շատ տաղանդավոր ազգ է, ավելի լավ է իրեն գրեն, քան թե դիմեն ChatGPT-ի օգնությանը, որովհետև այդ տարածվում է հարթակում չես տարբերում, ով է երգում, ով է գրում, բայց ես որքանով որ տեղեկացված եմ այն երգիջեկչուհիները, որոնք կկատարեն, այսպես ասած ռոբոտացված համակարգին դիմաց, թեկուզ 2-3 տող բառերի համընկնում, ես դրա մասին այսպես ասած իմացել եմ, կարծես թե դա աղավաղվելու է, այնպես որ խորհուրդ չի տրվում։ Ցավում եմ, բայց այդպես է։ Դե մանավանդ հիմա շատերին հասկացել են, որ կարելի են ակումբներում երգել, այո, կապ չունի իմ երգնա քո երգնա Պողոսինն է, մենակ թե երգենք, մի քիչ էլ բաց կհակնենք եւ բլոնդ տարբերակով գումար կվաստակենք, ցավում եմ, բայց տենց առավել եւս որ լավ երգիչների կողքերը կան այն մարդիկ, ովքեր որ պետքա ուղակի գնան գեղեցկության սրահում աշխատեն, ոչ թե երգեն, այդ ուրիշ կողմա լրիվ այո, գիտեք, ես ես պիտի ցիտեմ, երբ որ ես պարոն Երզնկյանի հետ համագործակցեի, որը իմ տարիների ամենամեծ ձեռքբերումներ, կուլմինացիաներ որպես արվեստագետ, այնքան բան նկատեցի խոհեմություն, ընդգծված իր արժև դրված նպատակներ, շատ ճկուն եւ մի քանի հանդիպման ժամանակ ստեղծվեց այդ հիանալի կտավային ստեղծագործությունը Երևան, որը ելի եմ ասում, այսպես էստրադային խումբն է կատարում, դա ինձ համար, եթե ես ոչինչ էլ չանեմ, կարծես թե դա ինձ համար բավական է իմ կյանքում ունենամ այցեկարտ նման լեգենդար մարդու հետ աշխատելու, ես հասկացա, որ առաջին մեր հանդիպումը բացեմ մի քիչ գաղտնիքներ, այսպես պարոն Երզնկյանը հիմա երևի կդիտի էլ, ես ողջունում եմ, այո, խոնարհումս իրեն, առաջի բառը որ ասեց, որը շատ ես սիրեցի այդ արտահայտությունը, ասեց տեսնեմ համընկնում, նմանակում երկը այսինքն որևէ տեղից վերցրված կամ նմանություն որևիցե բան ես կարծես թե քննություն էի հանձնում ես վստահ եմ որ դա ես եմ ստեղծել որովհետև ես ելի եմ ասում ես պատրաստ եմ ես միշտ բոլոր հարթակներում ասել եմ միտեղ Սայադ Նովայի ֆիլմին հիշեցնող պատրաստ եմ բոլոր երգահանների հետ լինեմ մրցույթի այսպես ասած որևիցե ասպարեզում երգի ոլորտային եւ այլն մենք ստեղծագործենք եւ ես վստահ եմ ինձ վրա որտեւ ես եմ գրում երգերը ես չունեմ կարեկցող օգնող բառեր իմ փոքրիկ օգնությունը կարող եմ փոքրիկ 6-ամյա աղջիկը որ այս կամ այն բառը ուղում եմ ինձ ասում է մամ կարող ենք էս ավելացնել որտեւ լսում եմ ես համ կենցաղում գործ եմ անում համ ուղում եմ եթե երգչուհիներից զանգում են ասում են այսիշ տեղը փոխենք ես համ աշխատում եմ տան մեջ իմ գործերը դե մայրես հա կենցաղավարություն իմ փոփոխող ձայնը որ կարող է օգնել դա իմ փոքրիկ աղջնակն է որ ինձ կարող է միջամտել ուրիշ ոչ ոք այսինքն ստեղծագործում եմ ես ինքս եւ երբ որ պարոն Երզնկյանը այդ հարցը տվեց կարծես թե քննություն էի հասնում ես այսպես լարված եւ ասեց գլխով արեց այո երկը հավանության արժանացավ եւ իհարկե
այսինքն ուզում եմ ասել, որ պետք է այնքան վստահ լինենք մենք, մի քիչ կոպիտ ասեմ, կենցաղային լեզվով մեր լեզուն պետք է այնքան երկար լինի, որ մենք ենք գրել, որևիցե ազգից չենք վերցրել եւ այս կամ այն երկչին չենք ուզում նմանակել։ Ես կոնկրետ ունեմ իմ ձեռագիրը, որտեղ թեվածում են բաբաջանյանական նոտաները, որովհետեւ իմ պաշտելին իմ կուրկը դա հենց Առնո Բաբաջանյանն է։ Հասկացա, բավական շատ հարցի պատասխաներ միանգամից ստացա։ Մի հարց էլ, գա ինչը պետք է ստեղծագործելու համար։ Ես այս հարցը շատ երկանի մենկեներին եմ տալիս, ասում ոնց է ձեր մուսան գալիս, պատվերը տվել են, քեզ մթություն, մոմեր, ինչ որ sense հոգեվիճակ։ Երևի չէ այդ ռոմանտիկան ինձ մոտ է լինել, ոչ։ Որտեվ ես գիտեմ շատ մարդիկ ինձ չխանգարես, ես այսօր պետքա ստեղծագործեմ, որովհետև արդեն երկար ոչ մի բան չեմ արել, բայց ես գիտեմ, որ մարդիկ իրենց ոչ միայն պատվերն են իրականացնում, կարողանում են ստեղծագործել, այլև հոգեվիճակն էլ կապ ունի։ Ասում եմ ինչքան տխուր եմ լինում, այնքան տխուր երգ եմ գրում, բայց չնայած ես հասկացել եմ իմ երգան իմ ու քո ընկերներից մեկը չբարձրացնեմ եթերում, ինչքան տխուր ալում, այնքան սիրուն երգ։ Ես հենց այդ ուզում ասեմ, որքան որ դու տխուր ես, այնքան ուզում ես քո ներքին չարտահայտված բարձրաձայնող բոլոր բողոքներդ, հատկապես կինես, մայրես, դուք շատ լավ կհասկանաք, հատկապես տեսնում եմ դուք եք շատ զբաղված ընտանեկան կենցաղային եւ որպես երիտասարդ եւ որպես ավագ սերունդի ներկայացուցիչ դուք ոսկե միջինում այդ ամենը հաղթահարում եք գեղեցկագույն ձևով եւ պետք է ասեմ, որ այո, ես էլ երկրի շատ մեծ մասը գրվում է գազօջախի մոտ։ Գրվում է սուրճ ջեփելիս, գրվում է ես էլ եմ ասել վերելակում, գրվում է իմ երեխաներին ուղեկցելիս։ Կանչ է սա, միայն դիկտաֆոնով երգում ես, այդ նանանանանում ես, սպառում ես, հետո գնում ես ստեղծագործում։ Երբ որ ես անում եմ, պետք է արագ ֆիքսեմ, տղաս աղջիկս ասում են, «Սուս մամա երգա գրում»։ Անկամ ամուսինս դրա մասին գիտի, որ երբ որ ասում եմ ստոպ, մի պահ լռենք, ես ամեն ինչ պատրաստում եմ, բոլորը այսպես ասած կուշտ են, քաղցած չեն, ես հանգիստ եմ եւ անցնում եմ իմ երգին։ Անկամ գիշերը, երբ որ նկատում եմ այս կամ այն, այո, շատ ճիշտ ասեցիք, երբ որ լինում է երգի թեմատիկան, ժանրն է լինում, արդեն տրվում է, դու ավելի շատ ես ուղղորդվում ամեն բառի մեջ, այդ ապրումնային, զգացմունքային ելևէջների մեջ։ Հիմա մենք այդ նույն էտապով աշխատում ենք մեր սիրելի սիրված երգչուհի Զարուհի Բաբայանի, Այդա Սարգսյանի սպասում են նոր երգեր, քիչ բացեմ եւ ահա մենք անընդհատ կապի մեջ ենք լինում, երբ որ պետք է փոխել այս մասը, փոխել դա որևէ կերպ չի անդրադառնում իմ տրամադրության վրա, երբ որ ասված է 6-8, անկախ նրանից դու անտրամադիր ես, դու հոգնած ես, մտածբաղ ես, դու ստեղծում ես 6-8-ը։ Կա ես քեզ համար ունեմ բլից հարցեր քո ճաշակն էլ եթերում մի քիչ բարձրաձայնելու համար, բայց մի հարցից հետո եղել են օրինակ թեմաներ, որ երկիչներից ինչ որ մեկը քեզ զանգարի ու ասի գայ այ Պողոսի համար որ երգեր գրե, այդ ոչի մեջ մի բան էլ ինձ համար, որովհետև մենք հիմա գիտեմ, որ շատերս ենք սիրում մեկից վերցնել, մի քիչ փոփոխել, բայց նույնից լինի։ Իրանց թվում է, որ էդի աշխատող երգա, չեն ուզում նորը, նոր որակի, նոր ոճի, տենց ունենում ես կոմոդ։ Միանշանակ Ձինա ջան, ես էլ չբարձրաձայնեմ, բան չի փոխվել։ Հիմա այս լսողները կհասկանան։ Ասեմ նույնիսկ լինում է հակառակը։ Եթե երգեր կան, ասում են կաջան աշխատենք այս երգից ուրիշ մեկը չերքի կամ նմանատիպը չլինի։ Այսինքն երգը ֆորմատի մեջ մնա, մեկ ուրիշ երգ եթե կծնվի, չնմանվի։ Միանշանակ չի նմանվելու, սիրելիներս, որովհետև եթե դու սկզբունքային մարդ ես, դու պետք է տարբերվես։ Երբ որ հիմա շատերը կհամաձայնվեն, աչքերը փակ լսենք մեկ երգ, մենք կարող ենք ասել ով է գրել կամ ով է երգում։ Արդեն նոտաները գիտես։ Գործիքավորումը մենք գիտենք, այնտեղ թառն է, հիմա ժամանակակից երաժշտության մեջ արդիականը մեր կարծես թե շատ ողջունել է, հայկական թառն է եկել, այդ 6-8-երը, շախշուխը գովելի ավելի լավ է դա լինի, քան մեր այսպես հարևան երկրի մուղամները եւ մուղամները։ Շատ լավ, պատրաստ ես իմ բլից հարցերին։ Երկար չմտածես, գայ։ Առավոտյան արտանալուն պես սուրճ, թե միանշանակ սուրճ։ Թե հեռախոս։ Ես սուրճամոլ եմ։ Եվ հեռախոս։ Միանշանակ մեկի հետ։ Իսկ ինչ են թեմաների բացիան, որ ընտանեկան կարգավիճակը հասկացանք, հասցնում ես նաև զբաղվել դու քեզնով սպորտի մասին է, խնամքի մասին է, այդտեղ գրավում է քո կյանքում, թե պետքա ցմա լինի։ Գիտեք, չեմ հասցնում շատ բաներ, ինձ օգնում է ամուսնուս մայրը, քույրը Երևանում, Վանաձորում մայրս, դուք պատկերացնում եք այդ ամենի հետ ես այդ էլ համատեղ եմ, իսկապես չեմ հասցնում, բայց կարևորագույն մասերը ընտանիքից բոլոր անդամները խնամված, գեղեցիկ, ամեն առավոտ գնում են ամեն մեկը իր գործով, ես էլ որպես մայր աշխատում եմ չծերանալ, մնալ ժամանակի հետ։ Նախընտրած գույն նարնջագույն, ինձ բոլորը գիտեն, կորալ։ Սիրելի խոհանոց, միանշանակ հայկական։ խմիչք, ավելի շատ գինի։
Կայ նախընտրած կենաց ունես։ Այո, միշտ ասում եմ, Աստված առաջ եւ երրորդ կենացը ծնողների կենացը։ Ապրես։ Հայկական նախընտրելի ֆիլմ սիրած, որ հետդ մեծանում է։ Այո, նախընտրելի ֆիլմերը դա Պեպոն է, Հեղնար աղբյուրն է, Մեր մանկության տանգոն։ Անկամ Հեղնար աղբյուրի այն հատվածն եմ շատ սիրում, որ վերջի պահն է, երևի գրեթե մեծերը գիտեն եւ իմ սերնդակիցները եւ իհարկե երիտասարդները, որ նայում են, երբ որ ասում է ամեն կնիկ իրեն մարդու աղբյուրն է, ոչ մեկ չի կարող խմել այն օր ջրեն։ Այո, գյուղ թե քաղաք։ Միանշանակ քաղաք եւ գյուղ մեկը մյուսի հետ, որտեղ մեկը մյուսի տրամաբանական շարունակությունն է։ Գայ կյանքի հերոս ունես։ Կյանքի հերոս կարծես թե երևի թե ես ինքս համար հերոս եմ, շատ դժվարություններ եմ հաղթահարել, անգամ աղետի գոտի են եղել, բառ մանկությունը մնացել անցյալում, ապա հորս մահն է եկել եւ Փառք Աստծո հիմա դիմակայում ենք, աշխատում ենք եւ ստեղծագործում ենք։ Ապրես։ Ունես հոբի։ Այո, միանշանակ իմ հոբին դա իմ դաշնամուրն է եւ ես ոչ մի ավելնոր ձևականությամբ այստեղից չեմ հնչեցնի անպագոր բառեր, այս կամ այն ընթերցանությունը այս պահին մղվել է երկրորդ պլան, եկել է ինտերնետային ընթերցանությունը։ Որն է գայանի ամենամեծ վախը։ Ամենաբերձ վախը նա է, որ այո, կգա ժամանակ կկորցնենք մեկս մյուսին, վախը հենց դա է, բայց ուզում եմ լինի ժամանակին։ Շատ լավ։ Մեկ նախադասությամբ կարծիք մշակույթի մասին։ Մեկ նախադասությամբ։ Այո, մեկ նախադասությամբ շատ դժվար հաստատվեցիք մշակույթի մասին սկսում է ծաղկել։ Ծաղկում է։ Այո։ Հիանալի է։ Կալ ավատես մարդիկ փաստորեն։ Ինչ ես անում, գա, երբ որ վատ տրամադրություն ես ունենում։ Ես երբեք չեմ ցուցադրում իմ վատ տրամադրությունը, Չի երևում չի նկատում։ Ոչ լավ է։ Այդ շատ լավ բան է։ Շատ լավ։ Իսկ լսում ես քո ներքին ձայնին։ Այո, միանշանակ, եւ ես միշտ ես ակամայից ասում եմ, կարող է ես պիտի գուշակ դառնայի, ինչ որ բաներ եմ գուշակում։ Այո, հենց դրա շնորհիվ գոտեպնդվում եմ։ Շատ լավ։ Հավատում ես երազներիդ։ Միանշանակ եւ առաջնորդվում եմ հենց դրանով։ Հա ինձ նման է փաստորեն։ Այո։ Քո սիրած երգը որ դու ես գրել, որ ինչ ուզում ալինեմ եւ նույն այդ երգը քո համար առաջատարն է։ Դա մայրիկ երգն է, որը նվիրել եմ մորս եւ այն կատարում է Սիրելի Այդա Սարգսյանը։ Շատ սիրուն գործ է, շատ։ Ես ուզում եմ նաեւ առանձնացնել TV թե ռադիո։ Այս պահին կարծես թե TV-ն է, ռադիոն ժամանակի առումով չենք հասցնում, բայց TV-ն է։ Շատ լավ։ Եվ քանի որ մենք ունենք օրվա հոբելյարներ, Գա ջան, տեսախցիկը քոնը շնորհավորիր։ Այո, բոլորին ուզում եմ շնորհավորել դիտել այս նախագիծը, ես պետք է նշեմ, ովքեր մեզ տուն հյուր են գալիս, ես միանշանակ առաջինը միացնում եմ 21 TV-ին, որովհետև այնտեղ շատ է երաժշտական հաղորդումները, բոլոր TV-ները շատ հետա, TV-ների բոլոր հաղորդումները շատ հետաքրքիր են, ամեն մեկը ունի իր դիտակետը, իր սկզբունքը, բայց որպես երաժշտության առումով անգամ իմ բալիկներն են լսում տարբեր հայացողության ճաշակի երաժշտություններ են հնչում, այնպես որ ամեն օր գրեթե մեկը կգտնի իր սրտի երաժշտությունը հենց այստեղ։ Ապրես, շնորհակալ եմ շատ, Գա ջան։ Ես ուզում եմ նոր տարուց հետո մենք հանդիպելու ենք, ինչու ոչ, ես կխնդրեմ բոլոր այն երգիչները, ովքեր որ քո երգերը կատարում են եւ սիրված հիթեր են դարձել, բոլորդ միասին ինձ մոտ տաղավարում լինեն, կազմակերպել։ Մենք ունենք նմանատիպ նախագիծ, իդեպ իմ սիրելի Այդա Սարգսյանը հենց այդ էլ գաղափար ուզում է կյանքի կոչի եւ ասում էր այն ինչ որ նոր ասեցիք, մենք դա քննարկում էինք։ Երբ որ ամառը Սիրելի Այդան այստեղ էր, անգամ մենք իմ սիրելի Վանաձոր գնացինք, ինքն տեսավ մեր քաղաքը, այդտեղ էլ ունենք ծրագրեր, այնտեղ էլ կան առաջարկներ, այնպես որ Աստված առաջ դեռելի կհանդիպենք ցինա։ Նոր երգերով եւ նոր տեսահոլովակներով։ Ապրես, շնորհակալ եմ։ Դե հույսով եմ կարձագանք ես կգաս առաջինից մոտ։ Անպայման սիրով։ Ապրես, շնորհակալ եմ շատ քեզ։ Իսկ այսքանից հետո լավ տրամադրությամբ էներգիան գողացել եմ ամբողջությամբ։ Էներգիա փոխանցում եմ նաև բնականաբար հեռուստաէկրաններից այն կողմ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում միմիայն հանդիպելու ակնկալիքով, ձեզ հետ տաղանդավոր ընկերուհիներ եւ իհարկե ձեր Զինա Կոպովնան ինձ փնտրեք բացառապես 21 TV եթերում։ Բարին են ձեզ։ Քաղաքի վանածով ես երգում եմ քեզ ամեն օր կանաչն է պատել քեզ բոլոր դու երգի քաղաք վանածով սրտիդ մասնիկն եմ ես այսօր փարվում եմ քեզ ասում օրոր միշտ լուսավոր ու բարի վանածով Միշտ լուսավոր ու բարի վանածով
այստեղ արբռնում ու կանչում մարդիկ ուրախ ժպտադեր ու խոհեր Սերն է այստեղ արբռնում ու կանչում մարդիկ ուրախ ժպտադեր ու խոհեր Քայլում ենք ահա փողոցով Չորս բոլորն են քո լուսավոր Երեկոները տենկանչով Փչում է մեղմ քամին ու հող Քաղաքն է իմ շատ մոգական Մարկանցով իր շատ հուզական Ուր էլ գնամ, ես կգամ Վանաձոր Ուր էլ գնամ, ես կգամ Վանաձոր Սերն է այստեղ պարբռնում ու կանչում լարը Մարդիկ ուրախ ժպտադեմ ու խոհեմ Սերն է այստեղ պարբռնում ու կանչում Մարդիկ ուրախ ժպտադեմ ու խոհեմ Մարդիկ ուրախ ժպտադեմ ու խոհեմ